Ես բնությունը շատ եմ սիրել։ Պարզապես որ ավարտելուց հետո ես դժվար կյանք եմ ունեցել, դժվարություններ եմ ունեցել, ի վիճակի չէի ներկեր գնել, հոլոստ եւ այլն ու նկարել, ասենք, յուղաներկով։ Ու ես որոշեցի նկարել այնպես, որ չտարբերվի մյուս աշխատանքներից ստեղծագործական, այսինքն նկարիչների գործերից։ Պետք է յուրահատուկ լինի։ Երբ առաջի գործը ես արեցի, իմ ռուսաց լեզվի ուսուցչուհին, որը անմիջապես ինձ դասավանդել էր, Օլգա Միխայլովնան Մարտիրոսյանը, նա նայեց, ասեց. «Это твой шедевр»։ Ռուսաց լեզու էր դասավանդում, «Это твой шедевр»։ Ու դրանից հետո ես մտածեցի, եթե սա շեդևր է, ես ավելի լավ բաներ կարող եմ անել։ Ու այդպես սկսեց իմ ճանապարհը։ Ընդունվեցի մանկավարժական ինստիտուտ, այն ժամանակ համալսարան չէին ասում, ինստիտուտ էին ասում, նկարչության գծագրության բաժին։ Ինչպես ստացվեց, դա էր հետաքրքիր։ Ընկերուհիս եկավ մեր տուն, խնդրեց, որ միասին գնանք մանկավարժական ինստիտուտ իր գործերը հանձնելու։ Ես էլ արդեն մտադրված էի, որ պետք է համալսարանի մի ուրիշ բաժին, մաթեմատիկայի բաժին տամ, ներողություն, պոլիտեխնիկ։ Հենց մտանք Խաչատուր Աբովյանի մանկավարժական ինստիտուտ, պատի վրա գրված էր տարբեր, ուրեմն, առարկաներ, որ պետք է ուսանողները ընդունվեն։ Գրված էր նկարչության, գծագրության բաժին, երգ-երաժշտության, ֆիզկուլտուրայի եւ այլ եւ այլն։ Ընկերուհուս ասացի՝ գործերդ չտաս, սպասիր։ Ասեց՝ ինչու՞։ Պետք է գնանք տուն, ես էլ իմ գործերը վերցնեմ, բերելու եմ նկարչության, գծագրության բաժին տամ։ Իմ ծնողները նույնիսկ չեն իմացել, որ ես գործերս տվել եմ մանկավարժական ինստիտուտ։ Ինստիտուտ ընդունվեցի, շատ սիրված էի ամբողջ անձնակազմի կողմից, լավ նկարում էի, լավ դասախոսներ ունեի, Լյուդվիգ Բերբերյան, Կարո Մինասյան, լավ նկարիչներ էին, Վահրամ Խաչիկյան, Հունանյան, Արտաշես Հունանյան, հիմա նրանք կենդանի չեն, բայց հիշողությունները մնում են։ Իմ դասընկերներից նկարիչ Հրանտ Թադևոսյան, որ հիմա էլ, այո, ցուցադրում է իր նկարները, նկարում է, իր տարիքի համեմատ նա կուրսում ամենափոքրը ես էի։ Նրանք շատ մեծ էին ինձանից, բայց եւ ավարտել էին նկարչական տեխնիկում, իսկ ես դպրոցից միանգամից 16 տարեկան ավարտել եմ, ընդունվել ինստիտուտ։ Ավարտելուց հետո, մինչև ավարտելը չորրորդ կուրսում ես ամուսնացել էի եւ զաւակս ծնվեց, տղա, Վանուշս։ Դիմեցի ժողկրթ բաժնին, մեր դպրոցում ուսուցիչ չկար։ Իմ մաթեմատիկայի ուսուցիչը Պարույր Քրմոյան, որ շատ սիրել եմ առարկան, շատ լավ դասավանդ է ու սիրել եմ ես այդ առարկան։ Եկաք աշխատելու դպրոց։ Ասեց. «Էլիկո ջան, ինչու՞ չես գալիս մեր տուն, մեր դպրոց»։ Ասացի՝ «Տեղ կա»։ Ասեց՝ «Այո»։ Դիմեցի, ինձ անմիջապես տեղավորեցին։ Տեղավորեցին դպրոց ու ես սկսեցի աշխատել իմ ուսուցիչների հետ։ Բոլորը ինձ սիրում էին, նկարում էի դպրոցի համար ամեն ինչ, պատի թերթեր, երեխաների օգնությամբ հիանալի գործեր էինք կատարում, հիանալի։ Իսկ 80 թվականին, երբ օլիմպիական արջուկը, չէ՞ որ օլիմպիական արջուկը վերջում բարձրացավ վերև, մենք որոշեցինք օլիմպիական արջուկը երեխաների միջոցով պատրաստել մի մեծ բնական նյութերով նկար, օլիմպիական արջուկ։ Եվ մեզ մոտ հաջողվեց դա։ ու մեծ տեղ տվեցին։ Իսկ ես մտածում էի, ինչու՞ չէ, կարելի է շարունակել այդ գործը բրնձով, տարբեր նյութերով, ոսպով, ակացիայի սերմերով եւ այլ եւ այլն։ Ինչից հետո մտածեցիք, որ ծաղիկներին էլ շունչ տաք թոշնած, թառամած։ Հիշողությունները շատ են։ Նույնիսկ կարելի է ասել դպրոցական տարիներից։ Ուսուցչուհիս բնագիտության Անիկ Նուրիջանյան, դե իհարկե հիմա նա տարիքով շատ մեծ է, 100 անց ու կենդանի չի։ Իմ հիշողության մնացել է հիանալի անձնավորություն, բարի, կամեցող, սիրում էի բնությունը իր միջոցով։ Հավաքում էինք ծաղիկներ, չորացնում, ալբոմի մեջ տեղավորում։ Տարիներ անց, երբ դպրոցը ավարտեցի ու բախտ վիճակվեց նույն դպրոցում աշխատել որպես ուսուցչուհի, Անիկ Նուրիջանյանը ինձ ուղեկցեց իր կաբինետ, ցույց տվեց իմ աշխատանքները ալբոմով, ու ես զարմացած էի մնացել, որ ինչպես կարելի է այդքան երկար տարիներ աշխատանքը պահել, ու իմ տպավորության մեջ մի անգնահատելի բան կար, անգնահատելի ուսուցչի կողմից։ Հարյուրավոր աշակերտուհիների մեջ, աշակերտների մեջ ձեր աշխատանքը տասնամյակներ ստացվում է պահել էր։ Պահել էր։ Ու դա վառ օրինակ էր ինձ համար իմ աշխատանքի առօրյայում։ Վերջերս, ճիշտն ասած, իմ աշակերտները, որոնք ավարտել էին 46 տարի առաջ, հրավիրել էին կանանց տոնը նշելու։ Ես մեծ ուրախությամբ ընդունեցի իրենց առաջարկը եւ մի անգնահատելի օր էր ինձ համար։ Վերջում կազմակերպել էին վերջի զանգ, երգում էր Թաթա Սիմոնյանը, որին դասավանդել եմ նկարչություն, եւ հրաժեշտը հետաքրքիր էր, որ այդտեղ գտնվող մարդիկ նույնիսկ ժպիտով ուղեկցեցին ծաղկեբուկետներով։ Այդ ծաղիկները ես անմահացրել եմ, որ նոր գործ պետք է ստեղծեմ։ Որ պահից սկսեցիք նկարելուց զատ աշխատել ծաղիկներով։ Ինչը ոգեշնչեց ձեզ նոր շունչ տալ ծաղիկներին։ Պարապ մարդ, որ ասում են պարապ եմ, ես ուղղակի զարմանում էի, ոնց թե պարապ լինել հնարավոր չի։ Այդ ժամանակը ոսկի է,